հյուրանոցներ կան, որտեղ չի թույլատրվում կին բերել։ Մոտ 1000 հյուրանոց ունեցող Դուբայում այդպիսիք շատ քիչ են։ Սյուզին հիմնականում երկու դիսկոտեկ է աճախում՝ Cyclone և Hyatt Regency։ Սյուզին Հայաստանի փոքր քաղաքներից մեկից է։ Նա ամուսնացել է 16 տարեկանում, ունի երկու երեխա, նրա ամուսինը ընտանիքը լքել գնացել է Մոսկվա։ Սյուզին վերադարձել էր ծնողների մոտ, սակայն չէր ցանկանում բեր դառնալ ծնողների համար և սկսեց աշխատանք փնտրել։ Եվ երբ մտերիմ ընկերուհին առաջարկեց գնալ Հունաստան միրգ հավաքելու, համաձայնվեց։ Ուղիներուհինն է անիտ եկավ մեր տուն, ու մենք չգիտենք, որ ինքը Դուբայ մարնում։ Եկավ մեր տուն, ասեց, որ ես Հունաստան եմ գնում, հավաքում են ապերսին բան, ու ես բաժանված է, ապրում եմ իմ պապայ մամայի հետ, ես ասեց, ու այդ ուսում եմ, որ ես դիմանում եմ, լավոր դիմետում, ինչքան կարելի է դիտարեք, Սյուզիի համար Մոսկվայում կեղծ ռուսական անձնագիր են սարքել, որտեղ 27 տարեկան Սյուզին դարձել էր 31 տարեկան։ Դուբայի օդակայանում Սյուզիից վերցնում են անձնագիրը և ստիպում զբաղվել մարմնավաճառությամբ։ Ես մենակ ես գիտեմ, որ ես խաբված եմ։ Ինքը վերցրեց մեր պասպորտները, բայց Ամեն։ Հաղաքտանում է իրան տարազները գանդուղա։ Ամենանդյանսը չեկանում գնում։ Համար իմ ընկերուհին է իրան մտեղեց, համար ես իրան մտեղեց։ Բոլորն են խիստ են, իրանք են շատ խիստ, յոք խիստ են։ Բաբայի դես որ գործի չէ գնա, ունի տակ դենի, ասի դու պտի բերես մեկ այդ կողը բերես ասի։ Ասին բոլոր սեքս օգտագործես, Հիմ բոսը հենց ամենա մեծն է էլի լուգայում, ինքը լուգան հա։ Հա, ինչքան պարկ ես դու իրենց։ Ինչ հասար դուլում։ Կերհիտ։ Հա, լիճան։ Հա, ծավը տանեմ արդեն։ Հա, հա։ Չէ, ամերիկացի է։ Երեկ չէ առաջ ունեմ ես իրան համար տվել։ Չէ, չէ, ամերիկացի է ինքը։ Հա։ Հա, լավը լավը, ասմա, your friend. My friend? Yes. No, I don't have any friends right now. Ասմա չէ, հինասլը կնելու, հա, դե լավ հիտը, ապրես։ Ուղակի ես իմ գործերն ինտենեցը, որ ես տեսա զանգից հինասլծին պողատվել եմ, թե չէ։ Մարմնավաճար որոշ կանանց դեմքերից զգացվում է, որ այդ գործով դժվարանում են զբաղվել։ Սյուզին այդպիսին էր, նա միշտ մտամոլոր ու տխուր կանգնած էր դիսկոտեկի մի անկյունում։ Երբ ծանոթանալուց հետո այդ մասին ասացինք նրան, կարմրելով պատասխանեց. Պիտի հոգով կարողանաս լինել, հասկանում ես այդ մարդը, արդեն ստիպված այդ իմ գնահատ դառնում, որ կնվել ուրիշ աղջիկներ կան, որ չեն կարողանում աշխատել, իսկ նույնիսկ 20-30 դրամով իրանց կանգնում, որ ստիպում են իրանք այդ բանը անել, հասկանում ես։ Վեց ամիս աշխատելուց հետո ամին անունով Արաբը Սյուզիին վաճառում է հայ մի բոսի, Ինտերպոլով հետախուզվող Աննահիտին։ Նրան այստեղ էչ միացնեցի անոյն ասում։ Նրա մոտ այսօր աշխատում են 11 հայ կանայք և 16 տարեկան մի ռուս աղջնակ։ Չեմս ես երկու ամիստեր եմ, որեղ էլ աշխատել եմ, որ չէ չեմ աշխատել։ Դու քոն է միտեղ չես նշել։ Չէ, ինքը որ դեմեք տես, այդ չկա մեծ պրոբլեմ էր կնի, նույնիսկ աղջիկը ես տեսել։ Ընդհանրապես դիսկոտեքներում հայերն աշխատում են միմյանց հետ շփվել։ Հիմա բոլորը հայ աղջիկները գնում են միտեղ, չէ, բայց իրավունք չունի ոչ մի հայ աղջիկ, մյուս հայ աղջկա բարել տալու։ Առանձին առանձին բոսեր եք չկեն, իրավում չունեն ոչ մեկը ոչ մեկի բարձան, իրար չեն ճանաչում։ Երբեմն կանայք լուրջ խնդիրներ են ունենում, պատահում է, որ հաճախորդները չեն ուզում պահպանակ օգտագործել, եթե աղջիկները դիմադրում են, ծեծում են։ Սյուզիի պատմելով հղիացման բազմաթիվ դեպքեր են եղել։ Հայերի հիմնական հաճախորդները իրանցիններ են, պակիստանցիններ և հարևան երկրների արաբներ։ Մեծամասնությամբ օրինակից, մեծամասնությամբ բոլորի իրանացի, բոսերը թույլ չեն տալի տեղացի ժողովրդի հետ, որտեղ շատ վտանգավոր է,
Մնաք վերջից ընդհանրապես դիտի հայ աղջիկներին բարին են, չեն իմացել որտեղացի է, գնացել են իրանց տարիներ շարժա երկին են ես, տարել են մի 10-15 հոգի համարդ էր մի աղջիկը, իմ հետի աղջիկներից որ վերջացրել արդեն բարասը, վերջել է պասպորտը գնացել առանձին է մնացել, և իմ շապրվա բազմություն, նորից շեխի տղաններից, Հայաստանում մենք հանդիպեցինք Սյուզեի մորը։ Գյուղացի այդ կինը լացակումած պատմում էր, որ չգիտի ինչ անի ում դիմի աղջկան հետ բերելու համար։ Սյուզեի երկու երեխաներին նա է պահում։ Մի կերպ կարողանում է կերակրել երեխաներին։ Ամուսինը պետական ծառայող է և ստանում է մոտ $50։ Սյուզին մեկ տարվա ընթացքում տուն է ուղարկել ընդամենը $1000։ Այն դեպքում, երբ այնտեղ նրա բոսը օրական Սյուզիից վերցնում է նվազագույնը $300։ Հայրես չգիտի, հայրես, ես իրան արդեն բացատրել եմ, գիտի որ շատ վատ ավազդ է, ես իրոք ուզում եմ գնալ, բայց եթե ես իմանամ իրոք հաստատ, ավելի ռոբլեմ չկա, հենց այս րոպեին է դզնալ գնալ, հա ուղղակի ես փոխում եմ իրան երկրում, Սյուզին Դուբայում մեզ հանդիպած այն քիչ հայ աղջիկներից է, ում միանշանակ կարելի է զոհ համարել։ Նա այսօր անելանելի վիճակում է և չգիտի ինչպես վերադառնալ Հայաստան։ Ես խուսափում եմ մտածելուց։Thank you.